թե ինչ է Արցախը, ինչ պիտի լինի Արցախը յուրաքանչյուր հայ մարդու համար, ամենալավ բնութագիրը տվել է մեր ժամանակի մեծերից, հսկաներից մեկը, Սոս Սարգսյանը, եթե ոմանց համար Արցախը տարածք է, Արցախը մեզ համար հայրենիք է, դա միանշանակ է, Արցախը ոչ միայն հայրենիք է, այլ մեր մեծ տեսլականի Միացյալ Հայաստանի անքակտելի մի մասնիկն է, Արցախը այն հարթակն էր, այն տրամպլինն էր, այսպես կոչված, որը պետք է առաջին փուլն էր մեզ իրականացնելու մեր մեծ տեսլականը, Միացյալ Հայաստանը։ Արցախը ինձ համար դա է նշանակում։ Երբ սկսվեց Արցախյան շարժումը 88 թվականին, ես 18 տարեկան էի, դպրոցի վերջին դասարանում, այսինքն 12-րդ դասարանում էի սովորում, շատ էի լսել Արցախի մասին, գիտեի պատմությունը, բայց չէի պատկերացնում, որ մի օր մենք կարող ենք ականատես լինել նման շարժմանը, մի օր ապրել այդ ոգևորությունը, իսկ հետո ավելի ուշ 90-ական թվականներին արդեն այդ պահին, երբ հատկապես մենք ականատեսը եղանք, նախ այսպես ասեմ, հետո Արցախը դարձավ այն կորիզը, այն առանցքը, որի շուրջ համախմբվեց ամբողջ հայ ժողովուրդը, որի շուրջ 1918 թվականից ի վեր մենք ապրեցինք երկրորդ զարթոնքը, երկրորդ վերելքը ապրեցինք համազգային առումով, որի շուրջ ստեղծվեց մեր պետականությունը և հասկացա, որ Արցախը մեր պետականության անքակտելի մի մասնիկը պիտի լինի, եթե պիտի գոյություն ունենա անկախ Հայաստան, եթե պիտի գոյություն ունենա Միացյալ Հայաստան, դա պատկերացնել առանց Արցախի անհնար է, իսկ երբ 92 թվականից արդեն մեկը մյուսին հաջորդող եկան մեր հաղթանակները Շուշի, Լաչին և, ինձ համար պարզ դարձավ, որ Արցախը այն գաղափարային առանցքն է, որի շուրջ պետք է ձևավորվի հայկական նոր պետականությունը, ինչպես ընդունված ասել երրորդ հանրապետությունը։ Հասարակության համար անակնկալ էր, բայց ինձ համար որպես հասարակական քաղաքական գործիչ, որպես լրագրող, բնականաբար անակնկալ չէր։ 3 տարի շարունակ մենք բարձրաձայնում էինք, որ մեզ աղետ է սպասվում։ Ինչ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ընթացքում, բնականաբար ողջ սփյուռքահայությունը մեկ մարդու պես ոտքի կանգնեց, ամենას մոռացանք այդ ամեն ինչը որ կա, նպատակը մեկն էլ հաղթել այս պատերազմում, տրվեցինք դրան, բոլոր միջոցները այդ բանին էր ուղղված, առաջին իսկ օրերից բոլորս հավատում էինք, որ կհասնենք հաջողության, այստեղ նաև մենք հետևում էինք Իրանում աշխատող ցավոք սրտի փանթուրքիստական կառույցների կայքերին, լրատվությանը, այն ինչ որ տեղի է ունենում, այն լրատվությունը, որ իրանք էին ներկայացնում, անձամբ ես որպես լրագրող ինձ դիմում էին իմ պարսիկ գործընկերները, որ գիտես ինչ, դուք էս եք ասում, դու ինձ ասում ես այսպիսին, բայց իրականությունը ուրիշ է, տես այս վիդեոն կա, երբևէ չէինք պատկերացնում, որ նման մեր թիկունքում, նման դավաճանական գործընթացներ են տեղի ունենում, մենք չէինք պատկերացնում, որ կգա մի օր, որ մենք այդպիսի հեշտությամբ կհանձնենք հադրութը, ու առավել ևս մինչ օրս չեն կարողանում մարսել, համոզվել, հասկանալ, համակերպվել այն իրականության հետ, որ մենք ինքներս մեր ձեռքով հանձնեցինք Շուշին թշնամուն, ամենակարևոր կետը, առանց Շուշի ես Արցախ չեմ պատկերացնում, ամբողջ Արցախը, ամբողջ այս հաղթանակը, ամեն ինչը կերտվել է Շուշիի հաղթանակի առանցքի շուրջ, մեր ազգի համար մայիս 9-ը ինչ նշանակություն ուներ, հարց ենք տալիս մենք ինքներս մեզ, ոնց ենք վերաբերվում մայիսի 9-ին, իսկ այս տարի առաջին անգամ լինելով ոնց ենք դիմավորել մայիսի 9-ը, ես կներեք հուզվում եմ իսկապես, շատ բարդ է խոսել այս ամեն ինչի մասին, պետք է կարողանանք նայել իրականության աչքերին, նայել և տեսնել իրականությունը, ներկա հանգրվանում հատկապես մենք մեզ խաբելու իրավունք չունենք, միանշանակ
այս պարտությունը առնվազն մի քանի տարով մեզ հետ է տարել, հետ է մղել եւ բնականաբար սա իր բացասական ազդեցությունն է կարող ունենալ եւ ունի այդ Միացյալ Հայաստանի գաղափարի վրա ես ասացի առաջին հարցին ու պատասխան մեր պետականության լինել չլինելու հարցի վրա ես հիմա մտածում եմ եւ մտահոգությամբ ինչ որտեղ վախով սարսափով եմ մտածում որ եթե այս ամբողջ գործընթացի արդյունքում որ մենք անընդհատ զիջում ենք, անընդհատ տալիս ենք, անընդհատ ուլ ենք տալիս նվաստացումը, ստորացումը թշնամու կողմից, անընդհատ փորձում ենք բավարարել իր պահանջները, միայն եւ միայն ես կասեի մեկ բնութագրով, այն կեղծ երազանքով, որ մենք կարող ենք ստեղծել ստամոքսապետություն, ես այդպես եմ ասում, Թուրքիայի հետ լավ հարաբերություններ, սահմանները բացվում են, հաղորդակցության ուղիները ապաշրջափակվում են, մենք ապրում ենք, ինչպես ընդունված է մանկական հեքիաթներում ասել, չաղ ու բախտավոր։ Եվ իրենց վերջնանպատակը գիտենք Զանգեզուր Սյունիքը անջատելն է, այդ պարագայում մենք խոսել Միացյալ Հայաստանի մասին կլինի ավելորդություն, որովհետև մենք կորցնենք պետականություն, կորցնենք հայրենիք, այլ ինչ խոսել Միացյալ Հայաստանի մասին, այո, վտանգ կա, ես զգում եմ այդ վտանգը, որ մեր մեծ տեսլականն է վտանգված եւ նաեւ մեր պետականությունը ինչպես շեշտեցի եւ շեշտում եմ անընդհատ։ Ներկայությամբ ես կարծում եմ Սփյուռքը առաջինը պետք է լծվի մի գործի, դա բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները ի գործի դնել նպաստելու Արցախի գոյությանը, Արցախի պահպանման, գոնե այս փոքրիկ հատվածը որ մնացել է դրա պահպանմանը, դրա անվտանգության ապահովմանը, թույլ չտանք, որպեսզի Արցախը հայաթափվի, այդ գործընթացը կասեցնենք, հույս եւ հավատք ներշնչենք մեր Արցախում բնակվող քույրերին, եղբայրներին, նրանք հավատան, վստահ լինեն, որ մենք կանգնած ենք իրենց կողքին, սա միայն խոսքեր չեն։ Առաջինը պիտի դա անենք, կասեցնենք այդ ընթացքը, վստահ եմ, որ պիտի Հայդատի հանձնախմբերը, աշխարհասփյուր Հայդատի հանձնախմբերը ամբողջովին նվիրվեն Արցախի շահերի պաշտպանությանը, իսկ հետո հույս Աստծո երբ կայունանա պայմանները, երբ մենք կարողանանք փոխել ընթացքը, արդեն պիտի մշակենք երկարատև ծրագիր, որ ինչպես են վարվել։ Մենք գիտենք, որ ամեն ինչ չի կարող հարթ ընթանալ, միշտ կան թե մագընթացություններ եւ մագընթացություններին բնականաբար տեղատվությունն է հետևում եւ հակառակը փորձում ենք հնարավորինս թե մեզ անձնական, որովհետև մենք էլ մարդ ենք, մենք էլ այս ամբողջ ապրումները ապրում ենք, մեզ համար էլ չափազանց բարդ է այս ամեն ինչը համակերպվել այն իրականության հետ, որ ամենայն դեպս այստեղ Սփյուռքում էլ մեր գոնե իմ սերնդակիցները մեր գիտակցական կյանքի 30 տարին ապրել ենք այս հաղթանակներով, ոգեշնչվել ենք այդ հաղթանակով, դա եղել է մեր էության մի մասը, մենք հպարտացել ենք դրանով ենք փորձել կերտել մեր ապագա հաջողությունները, դրա առանցքի շուրջ ենք փորձել կերտել եւ ընդամենը 3 տարվա ընթացքում այդ ամեն ինչը փոշիանում ու հաղթանակը վերածվում է ծանր պարտության, ձեռք բերված է վերածվում է ծանր կորուստների եւ մենք կանգնած ենք Արցախը կորցնելու վտանգի առջև, կանգնած ենք ոչ միայն Արցախը կորցնելու, այլ հայկական պետականության, Հայաստան եւ Արցախ, ես չեմ տարանջատում միմյանցից, հայկական պետականության լինել չլինելու հարցի առջև։ Մենք փորձում ենք դա հաղթահարել, փորձում ենք գտնել ելքեր, որ ոնց են կարող հասարակությանը դուրս բերել այս նախ ընկճախտից, այս շոկային վիճակից, փորձում ենք հասկացնել իրենց, որ այս պայքարը ինչ է իր մեջ, բովանդակությունը որն է մեր պայքարի, փորձում են ներկայացնել աթոռակռիվ է, իշխանատենչություն է, թե պայքարը հանուն փրկելու հայրենիքը, հանուն փրկելու պետականությունը, հանուն ոտքի կանգնելու, շտկելու մեջքը, թեքելու թավալգլոր ընթացքը մեր ազգի, ողջ ազգի թավալգլոր ընթացքը եւ առաջինը ու ամենակարևորը նախ
հասնել արժանապատիվ խաղաղության, կայունացնել իրավիճակը, սահմանները, հստակեցնել Արցախի կարգավիճակը, փորձել վերականգնել առնվազն լղիմի տարածքով ամբողջականությանը Արցախի եւ հետո ես հավատացած եմ դրան, կասկած չունեմ, հետո մտածենք նաեւ նոր հաղթանակներ կերտելու, կորցրածը վերադարձնելու մասին։ Վստահ եմ, որ կգա օրը, հուսով եմ շուտ լինի այդ օրը, մենք կգիտակցենք, որ ինչ է տեղի ունենում, ազգը կգիտակցի։ Այս ցեղակույտից մենք կվերածվենք նորից ազգի, կհաղթահարենք այդ ռուբիկոնը։ Իսկ երբ այդ ռուբիկոնը հաղթահարեցինք, ես չեմ կասկածում, կվերադառնան մեր հաղթանակները, չեմ կասկածում, դիվանագիտական ճանապարհով լինի, ինչպես լինի, մենք վերադարձնելու ենք այդ հաղթանակը։ Հուսով դա կլինի դիվանագիտական ճանապարհով։ Բայց եթե էլ չլինի, բոլորս կարծում եմ պատրաստ կլինենք վերադարձնելու, որովհետև այդ պահին կգիտակցենք, որ առանց Արցախի մենք գոյություն չունենք։ Առանց Արցախի չկա հայկական պետականություն, չկա հայություն։ Մեկ եւ միանշանակ բանաձև է սա։ Ու պարտավոր ենք վերադարձնել, կուղենք մեր մեջքը, ծնգած, ցոկած վիճակից ոտի կկանգնենք եւ կկառուցենք նոր հաղթանակներ, կկերենք նոր հաղթանակներ եւ վերջին խոսքս ուղղված մեր Արցախի հայրենակիցներին։ Վստահ եղեք, չկասկածեք, մի վայրկյան անգամ ձեր մտքով չանցնի, որ Սփյուռքի ձեր քույրերը եւ եղբայրները մենակ են թողնելու ձեզ։ Ոչ, մենք ձեր կողքին ենք։ Ձեր հոգսը մեր հոգսն է, ձեր կորուստները մեր կորուստներն են, ձեր վիշտը մեր վիշտն է, ձեր հաջողությունները, հաղթանակները մեր հաղթանակներն են։ Դուք մեր սահմանապահն եք, դուք մեր պաշտպաններն եք, առաջին հարվածը, որը ուղղված է հայության, դուք եք կրում ձեր վրա եւ մենք երախտապարտ ենք ձեզ։ Արցախը ես եմ, Արցախը մենք ենք, Արցախը բոլորս։